հաջորդ համարը պատկերացրեք քաղաքի կենտրոնում գտնվող շատ գլամուրային մի վարսավիրանոցից, շատ գլամուրային մի վարսավիր տեղափոխվել է Բանգլադեշ։ Եվ այսպես դիմավորեք Արմուշ և Վաչե։ Es ist Haramas aus Bangladesch. Es kann wacht, dass der mir hat Bangladesch nicht erreicht, mit der was er sagt. Aus meinem Backer ist Surtrasch. Er sagt, Maser ist Milorovka an, Gofre an, Wertha Wertha. Sag sagen, dass ich aber nicht mehr ganz in Asmen mit Maser ist akkurat nicht getrickt und aufgesetzt, dass sie. Es ist Haramas. Mario Lappe! Barev Dabar! Ich Sankanak! Es Mazris Kogere akkurat nicht gedribbelt, Kant auf Gesetze! Ich bin original Sankoton! Natürlich, hä? Ich bin es wird! Barvok! Barvok! Anna Tinchabe! Որասն սմբոկը հավատաս։ Նայաց է։ Անունս կարենա, բայց իմ մտերիմներ ինձ ասում են կարա։ Կարը ձա։ Մի կիշ ուղակի վրազի մեջ է, մել ինս առակի մեջ, որ կդրես ակուրատնի մեջ չենք ընգնի պրովքի մեջ։ Գնստի։ Նստեմ։ Նստի տեսնամ ինչ եմ անում։ Այս ինչ գժոտ մազերա, այս ինչ գժական մազերա, այս ինչ մացիրալա ես կմերնեմ։ Լավնա, նատուրի։ Հա, դաժ ես մացիրալիս մի հատ թում բանք ուզեի։ Լավ ես ինչեր ես խոսում, ուստը կարա։ Բան արելի ակուրատնի մեջ կդրիմ եք էլ բախտս գծերով զեյթուն։ Լավ, ես հասկացա ինչ պետի անենք, ուրեմ նա ինչ ենք անում։ Բակերը ցենց երկար թողում ենք, տակից մանժետ եմ կարում։ Ես ականջիտ ու բակիտ մոտ ես արանքը, առաժվի կոճակներ եմ կարում, մեկ էլ գիտես ինչ, արի մազերը, հարդուկ ենք, հարդուկ ենք։ Հարդուկ։ Հիչ ամարդվել աձյած։ Թազ ամոդայ այդ պնդուկ։ Դել է, որ հարդուկ ես գոնեք գծով կհարդուկ ես էլի, որտև շլվարս էլ է գծով հարդուկաց, նասկիներս է, կոշիքներս է։ Հաղավ, դե մի կիշ պատմի կոմասին ընկույս։ Դե ես միշտ ուզեցել եմ արվեստին մոտի կնեմ, դրա համարը մեր ես կոշիկի բուտք են, դրել ենք թատերականի դեմը։ Ապրես։ Այդ այլի ձյաժյան։ Լսիլ ազվիր, ես դեիտ մազերը խիչ ես էպելաց հանում։ Ե, կարողը գիտես դեմքս կնգա ոտա։ Բաց որ տենց բան ասեց։ Ե, Հեսը կացով կիշտ եմ դեմքիտ։ Եպիլացյան որն արա, ես նորմալ թելով հանում եմ։ Դո գիժ ես զվերև արև։ Լսիլա, մատ առաջ հարկ, իսկ ուզես մազրետ խուջուտ անենք։ Բայս ոնց։ Նա, իսկ հանտեղը թրաշմ ենք։ Չէ, այս դոշիտ պարտամ խուչուշները շիտ հիլենք անում կյաչալին։ Որ ես իչեր ես խոսում ես կարքին տղայ եմ։ Վաչ, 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 այ որ թողեր ունքերը թանեի, այդ ժամանակ նոր կարքին տղա կլինեիր։ Հանա, որ ես կեզի պալի տարի, դու ուսես մի
այդ որնա։ Դե գոլիկ էլի։ Իմ արավ չեմ հասկանում, ես տենց բաների հետ կապ չունեմ։ Բրա դե գամու բոյ էլի։ Ես տենց բաների հետ կապ չունեմ։ Բխես ես խոսում, բխես բաս միրի տլնում։ Ես ինձ վասմիրիտ եմ ըլնում։ Հա։ Ես ինձ ով ասենց ման խոցած, դու սխալ ես հասկացել ինձ։ Որելը ոշում չգիտեմ ձյաս թապով կդրի ըլնեմ, էլի։ Ես ես չեղավ։ Ներվայնաց հար մազերը ճղածգվեց։ Ես պայմաններում ես չեմ կարա աշխատեմ, հիմա քեզ հանգստանալա, պետ ներվերդ պտի հանգստանա։ Արի գիտես ինչ անենք, բլթակներդ մասաժանեմ, որ մի քիչ հանգստանաս։ Գիտես չէ բլթակների ինչ հիվանդություններա բոժը։ Ոստի։ Ոնց։ Լավ։ Դու տեղյակ չես բլթակաբուժությունից։ Լավ, դու ուժը բլթսնում ես ձյաց։ Լավ, մի քիչ առաջ գնա։ Առաջ գնամ։ Հա։ Ես օրես ինչ ես անում։ Կանտով կետեմ դզում, նայ ուրա հասել։ Չես ու չեմ դզել։ Բայց մեկը ես քեզի բանիտ եմ արել, դու ունեց աղջկա վար ես խոսում։ Լավ, ես կպատմեմ մի մասին, ես կպատմեմ կարջկայի լեգենդը։ Ես էլ քեզ նման փոքր հասակ ու չարաճճի տղա էի, աղջիկներին ներվայնացնում էի, մազերը քաշում էի։ Կարքին տղա էի։ Հա, յուկաները բարձրացնում էի, մեր մակու մի հատ աննա կար, դրա մազերը շատ էի քաշում։ Մի օր ներվանացա, վիզը սկծեց ու կյանքս փոխվեց, ես դարձա նրա նման։ Հիմա ինձ մի հաղթանդամ տղամարդ է պետք, որ ես վիզը սկծի, որ ես վերադառնամ իմ նախկին կյանքին։ Կարող եմ ատկծես կյանք։ Շնորհակալություն տղաներին կարճ ինֆորմացիա մեր գործընկերոջ մասին։ Մեր հաղորդման գործընկեր Fastnet-ը հայտարարում է. Արագ եւ մաչելի ինտերնետն այլևս խնդիր չէ։ Զանգարեք 54 73 20 եւ ձեռք բերեք ģեր արագ ինտերնետ սկսած 5000 դրամից։ Շնորհակալություն մեր գործընկերոջը։